Շողիկ Ալեստյան, Ազատություն։ Պարոն վարչապետ, ԵԱՏՄ-ից եմ ուզում հարցնել, դուք Եկատերինբուրգի հանդիպումից հետո Ռուսաստանի վարչապետի հետ ասացիք, որ դեռ չեք շտաբի գնահատականներ հնչեցնել խնդիրների լուծման հետ կապված, կսպասեք որոշակի պայմանավորվածությունների մասով ինչ ընթացք կստանա գործընթացը։ Անցած շաբաթ դուք ԵԱՏՄ-ում էիք եւ դրանից հետո էլ հայտարարությունները, որ հնչում են Ռուսաստանից առնվազն, այն մասին չեն, որ խնդիրների լուծման հեռանկարը նշмарվում է։ Ինչու չի հաջողվում ի վերջո հասնել խնդիրների լուծմանը, հիմա կարող եք ինչ-որ գնահատականներ տալ ստեղծված իրավիճակին, որովհետև ինչպես տեսնում եք ռուսական կողմից շարունակում են պնդել այդ հանրաքվեի օրակարգը եւ ինչպես եք վերաբերվում նաեւ այն հանգամանքին, որ փոխարտգործնախարարը Ռուսաստանի ասում է, եթե հանրաքվեն չլինի, ըստ էության անդամ պետությունները ինչ որ որոշում կայացնելու խնդրի առաջ կկանգնեն, ձեզ հասկանալի է ինչ որոշում դա կարող է լինել եւ ինչպես է Հայաստանը պատրաստվելու այդ հնարավոր որոշմանը եւ երկաթուղու մասով հարցնեմ, դուք ձեր վերջին ճեպազրույցում արված հայտարարությունը, որ երկաթուղու կառավարման փոփոխությունը այլընտրանքային օրակարգ չունի, ըստ էության արձագանքներ ստացվեց նաեւ ռուսական կողմից կրկին, այստեղ մի չգիտեմ, չճշտված կամ անհասկանալի իրավիճակ ստեղծվեց, կուզեի պարզաբանեիք, վճարների հետ կապված դուք այդ օրը նկատի ունեիք երկաթուղու հետ կապված վճար պետք է Ռուսաստանը տա Հայաստանին, թե իրենք սխալ ընկալեցին ձեր հայտարարությունը այստեղ 200 միլիարդ, հա, թե 2 միլիարդ դոլարի մասին էր խոսքը եւ իրենք դա ընկալեցին, որ երկաթուղու մասով էր, ես կխնդրեի դա պարզաբանեիք եւ դուք նաեւ նախկինում ասել եք, որ հայկական կողմը պետքա գրի առնի։ Լավ, ասեք ես ավարտեմ։ Ելույթ չեմ ունենում։ Լավ, ասեք, Եվ դուք նախկինում ասել եք, որ հայկական կողմը ըստ էության հակված չի երկաթուղու կառավարման այդ պայմանագիրը միակողմանի խզելու հեռանկարին, բայց կրկին ձեր վերջին ճեպազրույցում կարծես թե այդտեղ ինչ-որ ակնարկ կար, որովհետև խոսեցիք, եթե տարաձայնություններ կան, պատրաստ է Հայաստանը այդ հարցերի լուծումը հասցնել նաև արբիտրաժային դատարան, արդյոք վերանայել եք դիրքորոշումը, այսինքն հնարավոր է ի վերջո ինչ-որ X պահի Հայաստանը որոշում կայացնի երկաթուղու մասով միակողմանի խզել այդ պայմանագիրը, կրկին հաշվի առնելով այն, որ այստեղ էլ համաձայնություն չի նշмарվում, շնորհակալություն։ Ես իրականությունն այն է, որ նախորդ բրիֆինգի ժամանակ ձեր բոլոր հարցերին արդեն պատասխանել եմ, բայց չեմ զլանա նորից կանցնեմ հարցերի վրայով։ ԵԱՏՄ-ի հետ կապված ես չեմ խուսափել ոչ մի պահ գնահատականից եւ հրապարակային էլ չեմ հիշում, այստեղ թե ուրիշտեղ ասել են, որ խնդրի էությունը ինչ է, եթե այսպես ասած բանը կողքի ուղեկցող փաստերը մի կողմ դնենք եւ կենտրոնանանք բուն թեմայի վրա, բուն թեման է նա, որ ակնկալիք կա ունենալ էքսկլյուզիվ հարաբերություններ, որը մենք արդեն ասել ենք, որի հետ մենք համաձայն չենք։ Մնացածը արդեն ապրանքների ներմուծման եւ արտահանման հետ կապված խնդիրն է, որին պատրաստվելը մենք չենք կապում այս իրավիճակի հետ։ Մենք այսպես թե այնպես պետք է մեր հարաբերությունները դիվերսիֆիկացնենք եւ եթե նույնիսկ հիմա 100%-ով բացվեն, այսինքն վերադառնանք այն նախնական վիճակին, դրանից մեր օրակարգը չի փոխվում, որովհետեւ հենց այս ցույց տվեց եւ այսօր կառավարության նիստում ես ասացի, որ դա խնդիր է, երբ որ մեր արտահանումները կամ ներմուծումները կարող են լինել կախված լինել կամ մեծապես կախված լինել մի ուղղակից եւ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստում ունեցած իմ ելույթում եւ նաեւ հաջորդիվ ռուսաստանյան լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հարցոպատասխանի ընթացքում ես այդ հարցերին անդրադարձել եմ։ Ինչ վերաբերում է երկաթուղու հետ կապված իրադրությանը, մենք այդտեղ ուզում ենք բարեկամական լուծում, այսինքն մենք չենք ուզում գնալ ինչ որ սուր լուծումների, որոնք կարող են լինել բարեկամական լուծումը, որ մենք փոխադարձաբար հասկանանք եւ ընկալենք իրար շահերը եւ գնանք որոշակի կոմպրոմիսների։ Ես նախկինում խոսել եմ այն մասին, որ օրինակ այդ կոմպրոմիսներից մեկը կարող է լինել ռուսական երկաթուղիների կողմից կամ Ռուսաստանի կողմից կոնցեսիոն իրավունքի վաճառքը,
բայց այդ վաճառքը կարող է լինել ամբողջական, կարող է լինել մասամբ, այսինքն ինչ որ որոշակի բաժնետիրական որոշակի կոնֆիգուրացիաներ կարող են լինել, որտեղ տոկոսային բաշխվածությունը լինի այնպես, որ Հայաստանի միջազգային տրանսպորտային ցանցին ինտեգրվելու այս պատմական հնարավորությունը չխոչընդոտի եւ այլն եւ այդպես շարունակ եւ ես դա նկատի ունեմ ինչ վերաբերում է 2 միլիարդի հետ կապված հարցին ես այնտեղ որևէ կոնկրետ բան չեմ նշել որ կոնկրետ բանի վերագրվի ես դա ասել եմ որպես հնարավոր զարգացման հնարավոր սցենարներից մեկը առանց կոնկրետ բան նկատի ունենալու եւ նկատի ունենալով բոլոր այն հնարավոր կետերը, որտեղ դա տեսականորեն եւ գործնականում կարելի է իրականացնել։ Ոնց որ թե ամեն ինչին անդրադարձ։ Պայմանագրի խզման տարբերակ չէ։ Ես էլ եմ ասում, մենք ուզում ենք բարեկամական լուծում, մենք չենք ուզում խզում, լուծարում, այդ միշտ էլ կա, միշտ էլ կարող ենք անել, այսօր էլ կարող ենք անել, բայց դա մենք չենք ուզում գնալ այդ, ինչի համար գնանք այդ ճանապարհով։ Այո, այլընտրանք ինչին չկա։ Հարգելի գործընկերներ, ասում եմ մենք թեման լավ հասկանանք։ Մենք ոչ մի եւ ես էլ բնականաբար ոչ մի բան չունեմ Հայաստանի երկաթուղին ռուսական ընկերության կառավարման ներքո գտնվելու հետ, որևէ խնդիր չունեմ Ռուսաստանի ընդհակառակը հարգանքով եւ ըմբռնումով են վերաբերվում Ռուսաստանի շահերին։ Խոսքը ուրիշ բանի մասին է։ Խոսքը նրա մասին է, որ այսօր հաստատված իրավիճակը խոչընդոտում է, որպեսզի մենք իրացնենք մեր պատմական հնարավորությունը, որ մեր երկաթուղին ինտեգրվի միջազգային երկաթուղային ցանցին։ Ինչի է խոչընդոտում, որովհետեւ այդ միջազգային հիմնական օգտագործողները, կիրառողները երկաթուղիների, որտեղ եկեք հասկանանք, ճիշտ է, երկաթուղին մատչելի է բոլորի համար, չէ՞, բայց ապրանք կան երկրներ եւ երկրների խմբեր, որոնք այդ երկաթուղու օգտագործման ըստ էության հիմնական հետաքրքրված եւ հետեւաբար վճարող եւ ֆինանսավորող ուժերն են, որտեղ երկրների մի մասը շատ ապրանքաշրջանառություն ունի, երկրների մի մասը քիչ ապրանքաշրջանառություն ունի։ Այս մասը պարզ է, ասենք կան երկրներ կամ երկրների խմբեր, ովքեր վճարում են եւ այդ ծառայությունը ստանում են երկաթուղուց օգտվելով։ Հիմա նրանք, ովքեր հիմնական կիրառողներն են եւ օգտվողներն են միջազգային լոգիստիկ ծառայություններից, իրանք մեզ ասում են եւ ակնհայտ է եւ ոչ միայն ասում են բանավոր, այլ մենք տեսնում ենք, օրինակ ներդրումային հետաքրքրություն այդ հատվածում չեն ցուցաբերում։ Մենք մարդկանց ասում ենք, բայց այստեղ հնարավորություններ կան, մենք ենք առաջարկում, իրենք խուսափում են այդ թեմայից։ Եվ մենք արդյունքում հասկանում ենք, որ դրա պատճառն է նա, որ մեր երկաթուղին գտնվում է ռուսական կոնցեսիայի ներքո։ Եվ մեր խնդիրը Ռուսաստանի հետ չի։ Մենք Ռուսաստանի հետ խնդրեմ չունենք։ Մեր խնդրեմը այն իրավիճակի մեջ է, որ մենք հերթական անգամ կարող ենք բաց թողենք պատմական հնարավորությունը ինտեգրվել միջազգային տրանսպորտային ցանցին։ Այս է խնդիրը։ Մենք ռուսական կոնցեսիայի հետ ոչ մի խնդրեմ չունենք։ Այստեղ խնդիրն է, որ նրանք, ովքեր այդ երկաթուղուց օգտվելու պոտենցիալ շահառուներն են եւ ըստ էության օգտագործման ծավալի առյուծի բաժինը իրանք են օգտագործում, մենք տեսնում ենք, որ իրանք չեն օգտվում, իրանք ուրիշ տեղեր են փնտրում էլի Հայաստանը շրջանցելու, եւ մենք ասում ենք, ինչ եք շրջանցում Հայաստանը։ Եվ հասկանում ենք, որ հիմնական պատճառն է դա, եւ դրա համար մենք գնացել ենք Ռուսաստան, մեր գործընկերներին բարեկամաբար ասել ենք, հարգելի բարեկամներ, մենք sense խնդիր ունենք, եկեք լուծում գտնենք այդ խնդրին։ Մենք ուրիշ բան չենք ասել, բայց արդեն ֆորմատից դուրս եք գալիս։ Գիտեք, երբ որ մենք լուծումներ ենք փնտրում, հասկանում եք, երբ որ լուծումներ ենք փնտրում, փորձում ենք ինչ-որ իդեաներ գեներացնել։ Հիմա որ դուք այլ մանրամասների մասին ինձ հարց տաք, ես այդ մանրամասները չեմ կարող պատասխանել, որովհետև չենք հասել այդ մանրամասներին։ Հայեցակարգային մակարդակով նայում ենք ինչ տարբերակներ կան։ Տարբերակ 1՝ ուղղակի պայմանագիրը խզել։ Դա ընդունելի չի մեզ համար։
որովհետև բարեկամական չի, իսկ մենք ուզում ենք բարեկամական լուծում։ Բարեկամականը, որ Ռուսաստանի մեր գործընկերները կոնցեսիոն իրավունքը վաճառեն երրորդ կողմին շուկայական նորմալ գնով։ Ընդ որում նաև փորձագետներ կան, արդեն գնագոյացում գներ են ասում, որ օբյեկտիվորեն ինչ կարող է արժենալ դա, որը բավականին ծանրակշիռ գումար է հաշվի առնելով նաև այս ընթացիկ իրավիճակները։ Մենք նայում ենք լավ այդ տարբերակը զգում ենք, որ գուցե Ռուսաստանի գործընկերները այդքան էլ հարմարավետ չի։ Հետո նայում ենք, ասում ենք, իսկ կա տարբերակ, որ իրանց խնդիրն է massամբ լուծի, մեր խնդիրն էլ massամբ լուծի։ Հետո տեսնում ենք, որ փորձագետների հետ էլ ենք չի աշխատում, որ ասում ենք լուծում, մի հատ տեսեք ինչ լուծում կա։ Գալիս են ասում ենք, արա սենց տարբերակը լինի, որովհետև այդ կառավարումը կամ ինչ որ ուրիշ մոդել դրվի, որ ասենք ենթադրենք ինչ որ մի մասնաբաժին պահպանվի, մի մասնաբաժին օտարվի, բայց այնպես որ մնա փոքրամասնության մասնաբաժինը, որովհետև հակառակ դեպքում խնդիրը չի լուծվի։ Մի ուրիշ գաղափար է գալիս, որ լիցենզիան գուցե բաժանվի երկու մասի, որն է, ասենք մենք ունենք հիմա մենք երկաթուղին եւ ենթակառուցվածքը եւ ենթակառուցվածքի օգտագործումը փաթեթը։ Ասենք օդանավականի դեպքում այդպես չի, որովհետեւ օդանավականի դեպքում օդանավականի կառավարումը ուրիշ խնդիր է, թռիչքներ իրականացնելու խնդիրը ուրիշ խնդիր է։ Մենք ունենք մի օդանավակայան մի կառավարող, ունենք բազմաթիվ ավիաուղիներ, որոնք այդ բանից օգտվում են, կան այնտեղ ուրիշ ընկերություններ, մի մասը բորտ սնունդ, առևտուր եւ այլ։ Գուցե տենց մոդելները հնարավոր է կիրառել։ Մտածում ենք դրա ուղղությամբ եւ այլն եւ այլն։ Ես նկատի ունեմ, մենք տենց ստատիկ կանգնած չենք, որ մենք այս հայտարարել ենք եւ հայտարարել ենք։ Այսինքն աշխատանք է տեղի ունենում, հասկանանք որտեղ այն կետը, որտեղ մենք կարող ենք այդ բարեկամական լուծում գտնել։ Պարոն վարչապետ, օգոստոսի